Պարոն Ծառուկյան, այսօր ապահովելու են ձեր խմբակցության ներկայացուցիչները քվեարկության։ Հիմա ասեմ, նայեք, մարդը անթրաշտ, գույնը նայի սպիտակ, հարգելով թիմին, որ այսօր եկել է, ոտի վրա չի կարող գանի։ Մեր ամբողջ թիմը այստեղ է, բոլորն էլ գնա, մարդ դրսից էլ է մարդեկը, որ կնոջը թողել է դրսում, որ բոլորը տեսնեն, հանրությունն էլ, ժողովուրդն էլ, որ ուրիշի սարկածը մեր վրա չգրեն։ Մեր խոսքը միշտ գործ եղել, մենք ինչ ասել ենք, դա էլ անել ենք։ Հիմա ես ձեզ ասեմ, հարգելի, սիրելի լրագրողներ ջան, հիմա թույլ տվեք գնանք գրանցվենք, արդեն ժամանակն է։ Ձեր բոլոր հարցերը պատրաստեք, ամեն մեկը մի հատ հարց։ Դուրս գամ, ձեր բոլոր հարցերին պատասխանեմ։ Մի քանի օր դեռ կա, ամեն դեպքում ինչ ակնկալիքներ ունեք։ Նոր ընտրական օրենս գրքով ենք գնալու արտահերթ խորհրդարանական ընտրությունների, թե այնուամենայնիվ հանրապետականը չի ընդգրկում։ Օրեմ ձեր հարցերին ես պատասխանեմ, մեզնից ինչ կախված է, որ դա պետք է մեր ժողովրդին, մենք պատրաստ ենք մեր 31 պատգամավորով այստեղ ենք։ Մենք կատարել ենք մեր պարտքը, մեր խոստումը, իսկ մնացածը ով կմտածի գնացեք մնացածից պարտ։ Դուք եք գլխավորելու պարտքը ազգային ժողովում հայտնվելու հաջորդ Ոնց։ Ինչ շանսեր եք տեսնում, ձեր շանսերը ինչ-որ է։ Իմ շանսերը, մեր շանսերը բոլորը կախված է մեր ժողովրդից, մեր ժողովրդի ցավը տանեն։ Ոնց կմտածեն, ինչքան կվստահեն, այնքան էլ կտան։ Մենք հետևողական ենք լինելու, ասենք թե համապատասխան, ինչ որ մենք ասել ենք մեր հնարության սահմանում դանելու ենք։ Ես նորից եմ ասում, քաղաքականությամբ մենք չենք ապրում, որ դրա հաշվին պետք է ապրենք, հեղինակություն ձեռք բերենք, ճանաչում։ Մենք ուզում ենք լավ լինի մեր հնարության սահմաններով, մեր ցանոթությունը, մեր կապը դարձնենք իրականություն դարձենք, որտեվ ես ժողովրդի ծոցից ելա, ցորական ընտանիքից եմ, բոլորից խնդիրներն ու պրոբլեմները սաղ գիտեմ։ Պարոն Ծառուկյան, ցուցակը դուք եք գլխավորելու, ձեր ցուցակը։ Ի՞նչ։ Ձեր ցուցակը դուք եք գլխավորելու։ Աչիկ ջան, ով ուզում ես Նապոլեոնը գլխավորի, ի՞նչ ես ուզում, ասա տեսնեմ։ Բայց ի՞նչն է պատճառը, որ Ծառուկյանը գլխավորի, եթե չէ, ուզում եմ մի հատ իմանալ։ Ուրեմն պարոն վարչապետը ձեզ ասեց, որ Ծառուկյանը մեծ սեփականատեր է, Ծառուկյանը իր գործունեությունը հանձնել է կառավարման, որ ասենք թե այսօր հիմնական դա է խնդիրը, ձեր ցավը տանեմ, եթե ինչ որ ես խանգարում եմ իմ ժողովրդին, որ ես վնաս եմ բերելու, որ ես դա չեմ կարում իրականացնեմ, եթե իմ ժողովրդին վնաս բերեմ, ես հրաժարվում եմ, հարց չունեմ, ձեր ցավը տանեմ։ Ծառուկյան, դուք ընդդիմադիր դաշտում եք գործում, բայց հարաբերական հարցը մեկ, ուրեմն արդեն սպասում են, կլինեն, կտեսնեք, անպայման, երբ որ լինի, դուք ընդդիմադիր դաշտում եք գործում, բայց օրինակ հանրապետականների շահմազանոցներ ասել ինչ ընդդիմադի, որտեղ առավոտի ծիրիկուն ծափահարում են հեղափոխությանը։ Բայց ծափահարում են այսօր ամբողջ ժողովուրդն է ծափահարում։ Ես նորից եմ ասում, մենք այսօր համապատասխան գնում ենք ընդրության, ընդդիմություն ասենք, ընդդիմություն կլինենք, ընդդիմություն կլինենք։ Ես ինչ ասեմ, այսօր կապ։ Պարոն Ծառուկյան, այլ ընդհանուր լինել, պարոն Ծառուկյան, ինչ ես ասում։ Եղբայր ջան, ուրեմն առուն չթռած, չես կարող ասել, կգնաք ընդրության եւ ամեն ինչ բաց կլինի։ Դուք ասում եք, որ սեփականատեր եք։ Ուզում եմ հասկանալ, սեփականատիրոջը ինչին է պետք ազգային ժողովում հայտնվելը։ Հետաքրքիր։ Ուրեմն հետաքրքիր է, ես քեզ ասեմ, որ շատ հարցերը տալիս ես, որ դա քեզ է պետք։ Ծառուկյանը եթե այսօր ամեն ինչ ունի, այդ կապերն էլ, ծանոթությունն էլ, հնարավորությունն էլ, որ Ծառուկյանը կարա, ոնց ասեմ, ինչ ասես, կարա անի իր երկրի ժողովրդի համար, ու Ծառուկյանի չափարող երկրորդը չկա, որ բոլոր ոլորտներից իր ցանկությամբ, իր հիմնական, ասենք թե, իր հասանելիքը, որ կարող է լիարժեք բոլոր ոլորտներին բաժանի, եւ ոչ թե ձեւի համար, այլ մեծ ցանկությամբ, որ կարողանա ինչ որ ձեռագիր թողի, որ ասենք թե այսօր մարդու արածը գնահատում մենակ Աստված եւ ժողովուրդ։ Ես ասենք թե այդ մարդ եմ, ոչ թե խոսքով միայն ասում եմ։ Դուք տեսնում եք, ոլոր չկա, որ Ծառուկյանը չանի, անում է մեծ հաճույքով, մեծ ցանկությամբ։ Իսկ դու այսօր ասենք թե ասում ես, ինչի՞ տա պետք։ Այդ դրա համար կոպես մտածողները, որ միայն մտածում են իրենց համար, իրենց անձի համար, դաժե մեծ արուսներ կան, որ իրենց բարեկամի գումարները հոսանքի չեն վճարում, բայց Ծառուկյանը չի կարող, որպես մի անձ դիմելով Ծառուկյանին լիարժեք իր ասենք թե պատասխանը չստանա կամ աջակցությունը չստանա։